Զվարթնոց օդանավակայանում մարտի առաջին օրերից սկսած Ռուսաստանի Դաշնության տարբեր քաղաքներից առավելապես Մոսկվայից աննախադեպ թվով ժամանումներ են գրանցվում։ Ինչպես տեղեկանում ենք Զվարթնոց օդանավակայանի պաշտոնական կայքից, ժամանումների թիվը օր-օրի ավելանում է։ Օրինակ մարտի 4-ին Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի ժամանել 42 օդանավ, որից 22-ը Մոսկվայից։ Օդանավակայանի ժամանման սրահում տեսնում ենք, որ բացի հայերից Հայաստան են գալիս նաև մեծ թվով Ռուսաստանի, Բելոռուսի և Ուկրաինայի քաղաքացիներ։ Ռեգիոն 5+ի նկարահանող խումբը փորձեց զրուցել Հայաստան ժամանած օտարերկրացիների հետ, պարզելու համար արդյոք նրանց այցը մեր երկիր պայմանավորված է ռուս-ուկրաինական պատերազմի հետ։ Հարցերը հիմնականում անպատասխան են մնում, իսկ մեծ մասի մեկնաբանությամբ եկել են հանգստանալու նպատակով։ Մարինա Ֆիլիպովնան Մոսկվայի քաղաքացի է, առաջին անգամ է Հայաստանում, չի հերքում, որ Ռուսաստանի մայրաքաղաքում ամեն ինչ այնքան էլ խաղաղ չէ, բայց Հայաստան է եկել հանգստանալու համար, առայժմ 2 շաբաթով։ Ելենա Աթոյանը 30 տարի է բնակվում է Մոսկվայում, ազգականներին կհյուրընկալվի, չգիտի երբ կվերադառնա, ասում է, որոշ ժամանակ հարազատների կողքին կմնա։ Ելենան խոսելու տրամադրություն չունի։ Եթե Ռուսաստանից Հայաստան չվերթների քանակը գերազանցում է օրական 3 տասնյակը, ապա Հայաստանից Ռուսաստան մեկնողների մոտ դժգոհություններ կան։ Արտակ Հարությունյանը 4-րդ օրն է անցկացնում օդանավակայանում անհասկանալի պատճառներով չվերթների հետաձգվում են։ Պատճառները չեք իմանում։ Ով չգիտի, ովի չանի հայրը մեղավոր են էլի։ Նելի Ավետիսյանը Մոսկվայի մեկնում դստեր մոտ, ասում է, հանգիստ է, հարազատներն ասել են իրավիճակը Մոսկվայում խաղաղ է։ Չէ, նորմալ է, նորմալ, առաջի անգամ գնում եմ։ Ուղղակի հյուր եք գնում։ Հա, աղջկաս մոտ եմ գնում։ Արդյոք ուղևորահոսքը դեպի Հայաստան, Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության, Ուկրաինայի քաղաքացիների շրջանում պայմանավորված է պատերազմական գործողությունների հետ։ Օդանավակայանում տաքսիների վարորդները տարբեր պատմություններ են լսում հաճախորդներից։ Վարորդ Վլադիկ Համբարձումյանն ասում է, վերջին 1 շաբաթվա ընթացքում ռուսաստանցի հաճախորդները պատմում են, որ բնակարաններ են վարձակալում Հայաստանում 1-2 ամսով ապրելու համար, մինչև ժամանակը ցույց կտա հետագա անելիքը։ Զվարթնոց օդանավակայանում կարելի էր հանդիպել անձանց, ովքեր Հայաստան են եկել երրորդ երկիր տեղափոխվելու համար։ Նկատենք, որ Telegram ալիքում նորաբաց Relocation 2022 խմբի ռուսաստանցի օգտատերերից շատերը հետաքրքրվում են, արդյոք հնարավոր է իրենց բանկային քարտերով բանկոմատներից գումար ստանալ, բիզնես տեղափոխելու և Հայաստանում գրանցելու իրավական կարգավորումներից։ Վարձով տարածքների վարձավճարներից շատերը հետաքրքրվում են մայրաքաղաքին մոտ մարզերի բնակարանների գներից, կան նաև անձինք, ովքեր հետաքրքրվում են, թե որտեղ կարող են հայերեն խոսել, սովորել։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, Region 5+.